Այո, իմ անունը Արմինե է, ես ներկայացնում եմ Multi Grand Resort Ծաղկաձորի ներսում գտնվող Royal Sky ռեստորանը։ Ասեք այսօրվա պահանջը ո՞րն է, անցյալ անգամ հաղորդեցիք, բարձրացաք վերև, ինչ որ փոփոխություն ըստ էության չեղավ։ Ոչ մի փոփոխություն չի եղել, ինչպես մեզ խոստացել էին, կքննարկեն մեր բողոքները, մեր առաջարկները։ Մենք երեք հիմնական առաջարկ էինք ներկայացրել, հարց էինք ներկայացրել։ Առաջինը՝ երբ են բացվելու մեր հիմնարկությունները, երկրորդը՝ երբ են բացվելու մեր հաշիվները բանկային, կալանքից երբ են հանվելու, եւ ի վերջո ով է վարձատրելու այդքան մարդկանց աշխատավարձերը։ Լսեցին մեզ, ասեցին՝ կփորձենք պատասխանել միգուցե 15 րոպեից, միգուցե մի ժամից, միգուցե երկուշաբթի։ Մինչև երկուշաբթի սպասեցինք, ոչ մի բան չկա, հիմա այսօր այնքան ենք այստեղ մնալու, մինչև մեր հարցերին հստակ պատասխան չստանանք։ Երեկ հարցերի մասին է խոսքը, թե երբ կբացվի աշխատատեղերը, հա, թե Երբ կբացվի աշխատատեղերը, երբ կհանվեն կալանքները մեր բանկային հաշիվների, երբ կանցնենք բնականոն աշխատանքի, եւ ով է վարձատրելու այսքան աշխատակցի, ովքեր այսօր հարկադիր պարապուրդի են մատնված, որովհետեւ սա ոչ իմ մեղքով ա եղել, ոչ պարոն Ծառուկյանի մեղքով ա եղել, ոչ էլ այս մարդկանց մեղքով ա եղել։ Բոլորս ենք շատ լավ հասկանում, ում մեղքով ա այս ամեն ինչը կատարվել։ Այսօրվա դրությամբ ինչ ակնկալիքներ ունեք, ձեր սպասելիքները կարդացնեք։ Իրականում, եթե ներսում գտնվող մարդիկ, մարդկային կյանքերը իրենց համար կարևոր են, իմ կարծիքով այսօր մեզ պատասխան կտան։ Թեկուզ թող ասեն մի շաբաթից կբացվենք, բայց մարդկանց իմանանք հստակ ինչ պատասխանենք։ Ես եմ շնորհակալ։